26 սեպտեմբերի 2024 թվական օրը 5-7-ի ես Երվան Մարեյանն եմ, սիրով ողջունում եմ ձեզ, մաղթում բարի լույս, բարի առավոտ, որ միացել եք մեր հեռուստատեսությանը, մեր հեռուստաընկերությանը և իհարկե դիտում եք բարի լույս ծրագիրը։ Մենք յուրաքանչյուր աշխատանքային օր չենք մոռանում առավոտյան 10:00-ին լինել տաղավարում, հա, պատրաստ մեր ամբողջ թիմի հետ միասին, որպեսզի հեռարձակվի ուղի եթերը, սիրով աշխատենք ձեզ համար և մաղթենք բարի լույս ու բարի առավոտ։ Թող դրսում ծագող արևը ձեզ համար լինի ջերմ մշտապես և ձեր հոգիները ջերմացնի իր տակ շողերով և մենք էլ մեր ջերմությունը, մեր բարձր տրամադրությունը կփոխանցենք դեպի ձեզ։ Թող տրամադրությունը ամբողջ օրվա և ամբողջ շաբաթվա ընթացքում լինի բարձր ու իհարկե թող այդ տրամադրության բարձրացումը ոչ միայն լինի մեզանից, այլ նաև ձեզանից, որովհետև երբ որ ձեր տրամադրությունը բարձր է, իհարկե դուք ձեր օրը լցնում եք սիրով ու ջերմությամբ ու կատարում եք ձեր աշխատանքը ամենայն նվիրվածությամբ։ Այս պահին առաջարկում եմ, որպեսզի բարձրացնել տրամադրությունը, վայելել լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք, շարունակենք մեր աշխատանքը բարի լույսի ջերմ տաղավարից։ Բարձր տրամադրությամբ վերադառնում ենք տաղավար, հարգելի հեռուստադիտող և իհարկե շարունակում բարի լույս ծրագիրը, շնորհակալություն ձեզ, որ միացել եք մեզ և դիտում եք մեր բարի լույս ծրագիրը և մենք շարունակում ենք մեր աշխատանքը։ Մի տեղեկություն Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերության կողմից, նրանք տեղեկացում են, որ այսօր կիրականացվի պլանային անջատումներ և հայցում են էլեկտրաէներգիա սպառողների ներողամտությունը և այսպես կոտայքի մարզ առավոտյան 11:00-ից 15:00-ին Ծաղկաձոր քաղաք, Մայիսյան, Փահլավունյաց, Մհեր Մկրտչյան, Սարալանջի և Չարենցի փողոցներ, ոստիկանություն, դպրոց, մանկապարտեզ, Ոսկու աշխարհ հյուրանոց, Սոֆիա Առաքելյան ՍՊ, Միքայել Վարդանյան, Բրյուսով, Ադոմաս Հանգստյան տներ և Հարակից բաժանորդներ, Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդիչ ցանց ՀԲ, Viva MTS և Ucom բջային օպերատորի կայաններ, Վիարդո Հանգստյան տուն, Ծաղկահովիտ, Նարեկ պանսիոնատներ, Թեղենիս առողջարանային համալիր, Կապիտալ Բիլդ, Եվրոպա Հաուս, Դեջիթեին ՍՊ-ներ և Հարակից բաժանորդներ, 11:00-ից 16:00-ին Ջրվեժ և Բագրևանդ գյուղեր մասնակի և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Ջրվեժի ամառանոցներ մասնակի, 11:00-ից 16:30-ը Կամարիս, Ակունք, Զար, Սևաբերդ գյուղեր և Հարակից տարածքների հոսանքները այդ ժամերին կանջատվեն։ Հարգելի բաժանորդներ, հարգելի էլեկտրաէներգիա սպառողներ, էլեկտրացանց ընկերությունը հայցում է ներողամտությունը և իհարկե մաղթում, որպեսզի մշտապես ձեր կյանքում լինի լույս անկախ անջատվելուց, հա, լույսերի և սեպտեմբերի 26-ի 30-ը սպասվում է առանց տեղուների եղանակ կարևոր լուր եղանակային կանխատեսումներից։ Հիդրոօթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնը հայտնում է, որ Երևանում սեպտեմբերի 25-ից 3-ը 26-ից 30-ին սպասվում է առանց տեղուների եղանակ։ Մարզերում սեպտեմբերի 25-ից 3-ը 29-ից 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, սեպտեմբերի 26-ից 28-ին ժամանակ առ ժամանակ առանձին շրջաններում սպասվում է անձրև, հնարավոր է նաև մառախուղ, քամին հյուսիսարևելյան 3-ից 5 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 26-ից 30-ին աստիճանաբար կնվազի 3-ից 5, Լոռիում, Տավուշում և Սյունիքում 6-ից 8 աստիճանով։ Անկախ եղանակային պայմաններից թող ձեր տրամադրությունը միշտ բարձր լինի և ջերմ լինի և երբեք ձեր կյանքում տեղումներ չլինեն։ Եվ իհարկե քո առողջությունը էջում, այսօր մենք կխոսենք հապալասի օգտակար հատկությունների մասին, եկեք բացահայտենք այս հրաշք միրգը միասին, թե ինչ օգտակար հատկություններ է իր մեջ պարունակում։ Եվ այսպես, զուր չէ, որ հապալասը համարվում է էլիտար հատապտուղ։ Հուլիսին տրվում է շատ համեղ ու օգտակար մի հատապտղի հապալասի սեզոնի մեկնարկը։ Մանուշակագույն պտուղներն աճում են հյուսիսային կիսագնդի ամբողջ տարածքում։ Հապալասն ուտում են թարմ վիճակում, նաև կոմպոտներ, մուրաբա և ժելե են պատրաստում դրանից։ Հապալասն ունի նաև մի շարք օգտակար հատկություններ և լայնորեն օգտագործվում է բժշկության մեջ։ Հապալասի օգտակարությունը պայմանավորված է դրանում մեծ քանակությամբ C և K վիտամինների առկայությամբ։ Հենց այդ պատճառով այն խորհուրդ են տալիս իբրև հակաբորբոքային միջոց, որը կարգավորում է նաև նյութափոխանակությունը, դանդաղեցնում է ծերացման գործընթացը։
Հապալասը դանդաղեցնում է գլխուղեղի բջիջների ծերացումը և պաշտպանում ռադիոակտիվ ճառագայթման վնասակար ազդեցությունից։ Վերականգնում է նյարդային համակարգը։ Հատապտուղը պարունակում է միկրոէլեմենտներ, որոնք օգնում են կանխել ուռուցքային սրտանոթային հիվանդությունները։ Վերականգնում են ոչ միայն ուղեղի բջիջները, այլ նաև նյարդային համակարգը, ինչպես նաև օգնում են պահպանել լավ տեսողությունը և մաշկի առանձգականությունը։ Չնայած մի շարք օգտակար հատկանիշներին, այս հատապտղի չափից շատ օգտագործումը կարող է ոչ այնքան լավ հետևանքներ ունենալ։ Հապալասը կարող է վնասակար լինել ստամոքսի բարձր թթվայնություն ունեցող մարդկանց համար։ Դրա չարաշահումը կարող է հանգեցնել գլխապտույտի և սրտխառնոցի։ Այդ պատճառով խորհուրդ է տրվում օգտագործել օրական 200 գրամից ոչ ավելի։ Բացի այդ, հապալասի մեծ քանակությամբ օգտագործելու դեպքում կարող է վնաս հասցնել, առաջացնելով դիարեա, մետեորիզմ և փկվածություն։ Իհարկե, ինչ էլ որ օգտագործեք, հարգելի հեռուստադիտող, դուք պարտադիր ձեր չափը պահպանեք, որպեսզի ձեր առողջությանը վնաս չհասցնեք, հապալաս կօգտագործեք, թե այլ մեկ միր կամ բանջարեղեն ուտես ձեր խոհանոցում, հա պատրաստված կամ իհարկե շուկայից գնված, պարտադիր դուք իհարկե պետք է պահպանեք այդ չափաբաժինը և իհարկե վնաս չհասցնեք ձեր առողջությանը, եթե իհարկե կան մթերքներ, որոնք վնասակար են ձեզ ու ձեր օրգանիզմին, ապա մինթունեք, մի օգտագործեք, որպեսզի չհիվանդանաք, պարտադիր բժշկի խորհրդով։ Առողջ եղեք և իհարկե շարունակում ենք մեր բարելույս ծրագիրը, եւս մեկ անգամ առաջարկում եմ դիտել տեսահոլովակ բարձրացնելով էլի ու էլի տրամադրությունը, որից հետո վերադառնանք շարունակելու մեր աշխատանքը։Վերադառնում ենք տաղավար և շարունակում մեր աշխատանքը այսօր սեպտեմբերի 26-ին թատրոնի և կինոյի հայ մեծանուն դերասան ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանի հիշատակի օրն է։ Ծնվել է 1929 թվականին Ստեփանավան քաղաքում, 1948 թվականին տեղափոխվել է Երևան և աշխատել Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնում որպես դերասան։ 1954 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը։ Ինստիտուտն ավարտելուց հետո գրեթե 4 տասնամյակ 1954-ից 1991 թվականներին աշխատել է Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնում։ 1991 թվականին հիմնադրել է համազգային թատրոնը։ 1997-ից 2000 թվականներին եղել է Երևանի կինոյի և թատրոնի ինստիտուտի ռեկտորը։ 2008 թվականից եղել է Հայաստանի Հանրապետության հանրային խորհրդի անդամը։ Մահացել է 2013 թվականին, այսօրը սեպտեմբերի 26-ին։ Առաջին դերը թատրոնում Դավիթ Կոպերֆիլդն էր, հետագա կերտած դերերից են Դոն Քիշոտը, Յագոն, Ջոն և Լիր արքաները, Հացավանի Մացակապերը, Սանիտայի թաղապետը և այլն։ Նկարահանվել է 40-ից ավելի գեղարվեստական ֆիլմերում, որոնցից են Նվագախմբի տղաները, Տերն ու ծառան, Եռանկյունի, Մենք ենք մեր սարերը, Խաթաբալա, Նահապետ, Ձորի Միրո, Խնձորի այգի և այլն, նաև Գիքոր։ Իհարկե նրա նկարահանված ֆիլմերը շատ ու շատ սիրելի են, որտեղ որ նա նկարահանվել է, իր խաղով կարողացել է ճիշտ ասելիքը հասցնել հանդիսատեսին, հեռուստադիտողին, որովհետև մեր մեծերը մշտապես կհիշվեն դարեդար, որտեղ նրանց խաղը երբեք չի մոռացվի ու սիրելի են մեր յուրաքանչյուր հայի կողմից։ Ստեղծագործել է նաև որպես բեմադրիչ, ունի թե թատերական, թե կինո բեմադրությունների հաջողված փորձեր։ Խունկ ու խնկարկում մեծ դերասանին, մեծ վարպետին, նրա մասին անգամ մեկ եթերաժամը չի բավականացնի, որպեսի խոսենք, թե ինչպիսի կարծիքներ են հայտնել նրա հասակակիցները, նրա սերնդակիցները, նաև մեծերը նրա մասին, իհարկե թող լույս իջնի նրա շիրիմին։ Եվ իհարկե այսօր նաև հայ մեծ երգահան, երգիչ, երաժշտական էթնոլոգ, մեծ ընկոմիտասի ծննդյան օրն է։ Հետաքրքիր փաստեր էջում պատրաստել ենք նրա կյանքի ու ստեղծագործական ամբողջ ընթացքի մասին պատմող հետաքրքիր տեսանյութը, դիտում ենք այն և վերադառնում։ Հայ
1869 թվականի այս օրը, սեպտեմբերի 26-ին, Օսմանյան կայսրության Քյոթայա կամ Կուտինա քաղաքում է ծնվել հայ մեծ երգահան, երգիչ, երաժշտական էթնոլոգ, երաժշտագետ, վարդապետ և ուսուցիչ, բանահավաք, խմբավար, մանկավարժ, հայկական ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրը, Կոմիտասը, նույն ինքը Սողոմոն Սողոմոնյանը. 1876-ից 1880 թվականներին Կոմիտասը սովորում է Քյոթայայի Քարամիա դպրոցում, այնուհետև Բրուսայի վարժարանում։ 1881 թվականի Քյոթայայի առաջնորդական փոխանորդ Գևորգ Վարդապետ Դերցակյանն ուղևորվում է Էջմիածին եպիսկոպոս ձեռնադրվելու։ Գևորգը ամենայն հայոց կաթողիկոս Կոնդակի համաձայն նա պետք է իր հետ մի ձայնեղ, որ պատանի տաներ Սուրբ Էջմիածին Գևորգյան ճեմարանում սովորելու համար։ Շուրջ 20 որբերից ընտրվում է Սողոմոնը։ Կոմիտասը 1895-ից 96 թվականներին Թիֆլիսում կոմպոզիտոր Մակար Եկմալյանի ղեկավարությամբ ուսումնասիրում է երաժշտական տեսական առարկաներ։ 1896 թվականին խոշոր նավթարդյունաբերող և բարեգործ Ալեքսանդր Մանթասչյանի շնորհիվ թոշակով մեկնում է Բեռլին կրթությունը շարունակելու։ 1907 թվականին Փարիզում հրատարակվում է կոմպոզիտորի առաջին հայ քնար ժողովածուն, որտեղ ընդգրկված են հայ գեղչուկ երգերի մեներկային և խմբերգային մշակումներ։ 1910 թվականի աշնանը Կոմիտասը տեղափոխվում է Կոստանդնուպոլիս, որի միջավ այն առավել նպաստավոր էր համարում իր գործունեության համար։ Այստեղ հիմնում է 300 հոգուց բաղկացած Գուսան երկսեռ երգչախումբը, համերգներ տալով տարբեր քաղաքներում։ 1912 թվականին Լայպցիգում հրատարակվում է Կոմիտասի հայ գեղչուկ երգեր ժողովածուն, որը ներառում էր հայ ժողովրդական երգերի մեներկային և խմբերգային մշակումներ։ Գևորգյան ճեմարանում ուսանելու տարիներին բացահայտվում են Սողոմոնի դեռևս մանկուց դրսևորված երաժշտական բացառիկ ունակությունները։ Սահակ Վարդապետ Ամատունու ղեկավարությամբ նա սովորում է հայ հոգևոր երաժշտության տեսական ու գործնական հիմունքներ։ Այս շրջանում նա սկսում է հավաքել և ուսումնասիրել հայ ժողովրդական երգեր, ինչպես նաև կատարել ստեղծագործական փորձեր։ 1890 թվականին Սողոմոնը ձեռնադրվում է սարկավակ։ Հոգևոր ուսումնավարտելուց հետո պաշտոնավարում է ճեմարանում որպես երաժշտության ուսուցիչ։ 1894 թվականին ձեռնադրվում է աբեղա և ստանում Կոմիտաս անուն ի պատիվ 7-րդ դարի հայ շարականագիր, հայոց կաթողիկոս Կոմիտաս Ա. Աղցեցու։ 1895 թվականին Կոմիտասին շնորվում է վարդապետի հոգևոր աստիճան։ Էջմիածին վերադառնալով Կոմիտասը երաժշտահասարակական բազմակողմանի գործունեություն է ծավալում, զբաղվում է հայ գեղչկական և հոգևոր երգերի գրառմամբ և գիտական ուսումնասիրությամբ։ Հետևողականորեն աշխատում է հայկական միջնադարյան երաժշտության գրառման համակարգի խազերի վերծանման ուղղությամբ։ Կոմիտասը հայ երաժշտությանը վերաբերող ելույթ դասախոսություններով հանդես է գալիս Եվրոպայի և Արևելքի մի շարք երկրներում։ Նրա ելույթներն ամենուր խանդավառ ընդունելություն են գտնում և արժանանում ժամանակի առաջադեմ երաժիշների բարձր գնահատականին ու հիացական կարծիքին։ 1915 թվականին Օսմանյան Թուրքիայի կազմակերպած և իրագործած հայոց ցեղասպանությունը ողբերգականորեն ընդհատում է հանճարեղ երաժշտի գործունեությունը։ Պորցահայ մտավորականների հետ նա ևս ձերբակալվում և աքսորվում է։ Որոշ ժամանակ անց ամերիկյան դեսպան Մորգենթաուի միջնորդությամբ Կոմիտասին աքսորից ետ են ուղարկում, սակայն ապրած արհավիրքի հետևանքով նա կորցնում է հոգեկան հավասարակշռությունը և դադարում ստեղծագործել։ 1916-ից 19 թվականներին Կոմիտասը գտնվել է Կոստանդնուպոլսի Շիշլի թաղամասի հոգեբուժարանում։ Կյանքի վերջին 16 տարիներն անցել են Փարիզի Վիլ Էվրար և Վիլ Ժուիվ արվարձանների բուժական հաստատություններում։ Կոմիտաս վարդապետը վախճանվում է 1935 թվականի հոկտեմբերի 20-ին Փարիզում։ Մեկ տարի անց նրա աճյունը տեղափոխվում է Երևան և ամփոփվում հայ մշակույթի գործիչների պանթեոնում, որը ներկայում կրում է հենց իր անունը՝ Կոմիտասի։ Կոմիտասի գիտական և ստեղծագործական գործունեությունը նոր էջ բացեց հայ երաժշտական մշակույթի պատմության մեջ։ Կոմիտաս գիտնականը նպատակ ուներ աշխարհին ներկայացնել հայկական երաժշտական հարուստ մշակույթի ավանդույթները և ապացուցել, որ հայն ունի ինքնուրույն երաժշտություն։ Կոմիտասի ստեղծագործական ոճը յուրահատուկ է իր տեսակի մեջ։ Հիմնվելով հայ ավանդական երաժշտական մշակույթի առանձնահատկությունների վրա, նա հայտնաբերեց հարմոնիա և պոլիֆոնիայի կիրառման նոր և հարուստ հնարավորություններ։ Կոմիտասն ունեցել է նաև օպերա ստեղծելու մի քանի մտահղացումներ, որոնք մնացել են անկատար։ Անգնահատելի է Կոմիտասի ավանդը բանահավաքչության գործում։ Շրջելով հայաբնակ բազմաթիվ բնակավայրերով, հմուտ երաժիշտը ձայնագրել է հայ ժողովրդական երգարվեստի տարբեր ժանրերի պատկանող մի քանի հազար երգ, այսպիսով մոռացումից փրկելով հայ ժողովրդի ստեղծած մի ամբողջ մշակույթ։ Նրա ստեղծագործությունները գրանցվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհի հիշողության միջազգային ռեգիստրում։
Ահա այսպեսին էր մեծ ընկոմիտասը, շնորհակալություն նրան հայտնենք նրա թողած մեծ ավանդի համար, որ երկերը փրկեց և վերամշակեց ու այսօր հասցրել է մեզ։ Նրա մասին գրվել են շատ ու շատ բանաստեղծություններ, գործեր, իհարկե պետք է ընթերցել ու ծանոթանալ մեր մեծերի հետ, ինչպես Սոս Սարգսյանի, Կոմիտասի, այնպես էլ մնացած մեր մեծությունների հետ, պետք է մշտապես տեղեկանալ և լինել ինֆորմացված։ Մեծ սևակը այսպես է գրել Կոմիտասի մասին. «Դու ամենայն հայոց երկի վեհապարն ես, դու մեր երկի Մեսրոպ Մաշտոց, գիրն ու տառն ես հայոց երկի անծիր հերկի, և ակոսն ու խորունկ առն ես, և մատնտիր սերմը նրա, և խոստումը գալիք բերքի, և ծիրանի մեր այն ծառն ես, որ ինչքան էլ ճղակոտոր շտկվել ես և բարտվել, ու մեր դարդը իրար տվել, և հայրենի այն ծիծաղը, որ հավիտյան բույն է դրել մեր հոգու մեջ, մեր կիսավեր ու դեռ կանգուն տաճարների ու մեր երկնքի գմբեթի տակ, դու մեր տավիղ և քոլարը, մինչև անկապ և հայտնվելիս հայրեն է նորից ճգնում, դու մեր սրտի ձայնալարը, մինչև անկամ վհատվելիս հայրեն ես դարձյալ տնքում, դու ես քարը և սրբատաշ մեր պատշարը, հացը օրվա և նեղժամի մեր պատշարը, մեր փակոքին բաց աշխարը, սրբագործված մեր նշխարը և մեր ճարը, օտարամուտ աղտի դիմաց խնկածավալ մեր տաճարը, օտարահոտ աղտի դիմաց վերադարձի մեր պատճառը, մեր հարկադիր գաղթի դիմաց համահավաք մեր հանճարը, ազգասփյուռ բախտի դիմաց դու մեր հաստատ մասի սարը, վստահելի թիկունքն ես մեր երկերի ծովասարը, ու բյուրակյան ակունքն ես մեր արնոտված հավքի լեզուն, մեր կարոտած ֆիդան յարը, մեր լեփլեցուն հոգիների ձայնատարը, մեր երկերի խազը նոտան ձայնատարը, ձայնասփյուռ կենթանի ու ձայների թանգարանը, մեր հայկական երգարանը։ Իհարկե գիտենք, որ Սևակը անլռելի զանգակատունը հենց գրել է Կոմիտասին նվիրված, և պոեմը իրենից ներկայացնում է Կոմիտասի կենսագրության լիրիկական պատմվածքը։ Պոեմը գրվել է 1959 թվականին Մոսկվայում։ Պարուշ Սևակը Կոմիտասի կերպարի միջոցով ներկայացրել է հայ ժողովրդի պատմությունը, հիմնականում Եղեռնը, որին միահյուսվում են Կոմիտասյան երգի տարերը։ Եվ իհարկե անլռելի զանգակատում պոեմի վերջում ողջ ընթացքին հավատարիմ բանաստեղծը, մեծ Սևակը կապում է Կոմիտասին և ողբերգության ժամանակին հետևած սերուններին։ Ընթերցում եմ վերջին քառատողը։ «Դու մեր կարոտ ու մեր մորմոք, մեր տաղի քուրմ, մեր խաղի մոգ, մեր մշտահունչ ու մշտարթուն, անլռելի զանգակատուն»։ Այսպիսին էր նրա մասին, հա իհարկե պետք է ընթերցել նաև անլռելի զանգակատուն գործը, պոեմը Պարուշ Սևակի կողմից գրված, ընդամենը դա մեկ շնչով կարդացվող է, կարող եք ժամանակ տրամադրել, ընթերցել և ծանոթանալ նրա կյանքին, ստեղծագործությանը և հայոց Եղեռնի ողջ պատմությանը։ Եվ իհարկե բարելույսի ավարտին օրվա աֆորիզմը հենց Կոմիտասի մտքերից. «Հայն ունի ինքնուրույն երաժշտություն, յուրաքանչյուր ազգի երաժշտությունն իր ազգի հնչական ելևէջներին կծնի ու կծավալի, հայ լեզուն ունի իր հատուկ հնարավորությունը, ուրեմն և համապատասխանող երաժշտությունը»։ Շնորհակալություն Կոմիտասին մեր երաժշտությունը փրկելու, երգերը փրկելու, այսպես ասած, շատ ու շատ տաղեր նրա միջոցով փրկվեցին և այսօր կատարվում են հայ մեծանուն երգիչների ու արտիստների կողմից։ Մենք ևս պետք է պահպանենք ու շարունակենք փոխանցել մեր հետագա սերումներին։ Եվ այսօր սեպտեմբերի 26-ն է, օրը 5-7-ի, ես Երվան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, ես խաղաղ ու ներդաշնակյանք եմ մաղթում ձեզ, հարգելի հեռուստադիտող, շնորհակալություն ձեզ, որ մշտապես հետևում եք մեզ, մեր բարելույս ծրագրին, մենք իհարկե կհանդիպենք վաղը, ուրբաթ առավոտյան 10:00-ին, կրկին ու կրկին մեր ջերմ ու հաճելի տաղավարից կողջունենք ձեզ, ձեզ մաղթում ենք հաճելի օր, ժպիտով լեցուն օր, թող արևները մշտապես լինեն ձեր կյանքում և ջերմացնեն ձեր հոգիները, իսկ մենք չենք մոռանում աշխատել ձեզ համար և շնորհակալություն մեր թիմին, մշտապես բարի լույսները եթեր հեռարձակելու համար, ձեզ ենք շնորհակալ, որ անխախտ եք ու մշտապես հետևում եք Կոտայք TV բարի լույս ծրագիրը, մնացեք խաղությամբ։